Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ուրուգվեյն ու հայերու թեմ գդարված ցեղասպանությունը։ Վանի Ախտամար գղզին խմելու ճուրով գաբահովվի։ Սուրյան և ՄԳ պայմանավորված են իրականացնելու ագանազերծման համատեղ աշխատանքներ։ Վիեննայի մեջ տեղի ունենա Իրանի և ՄԳ-ի միջնորդներու հանդիպումը արդակին քորձոս նախարարներու մագարտակով։ Զինյալները սուրյական թերակաղակին մեջ մեծ քանակության զինամթերք ցկած են։ Լավրովն անիրադեսական գհամար է Իրանի Սուրյայեն հերանալը։ 1965 թվականին ապրիլի 20-ին Ուրուգվեյը պաշտոնապես հարկանկի դուրք մատուցեց հայ զոհերուն 1915 թվականին հայ ժողովրդի թեմ գդարված գոտորած ճանչնալով 13.326-րդ օրենքի ընդունմամբ։ Այս քայլով Ուրուգվեյը գրնա հբարտ ըլլալ, որ արդարության ոգին ունենալով նպաստած է հայ ժողովրդի վերածնության և այդպիսով օգնած է անոր դուրս գալու մոռացության և ժխտողականության խավարեն։ Ուրուգվեյի ճանապարհ բացավորով ավելի ուշ այլ մեծ երկիրներ ալջանցան այդ ողբերգությունը, մարդկության թեմ այդ հանցագործությունը։ Հարյուրամյակի հիշատակը կատարվեցավ Հռոմի պապ սրբազան հայր Ֆրանսիսի հատուկ արարողության գարքով, ուր այն հայտարարեց մեր մարդկության անցյալին թարում վգատ հարցավ չտեսնված երեք մեծ ողբերգություններու։ Առաջինը ընդհանուր առմամբ համարվեցավ 20-րդ դարու առաջին ցեղասպանությունը, այն հարվածեց ծեր հայ ժողովրդին։ Առաջին քրիստոնյա ասքին նաև կաթոլիկ և ուղղափառ սուրինյանիներուն, ասորիներուն, քաղթիացիներուն և հույներուն։ 21-րդ դարուն անոր պաշտոնական ճանաչումներուն մեջ, օրինակ, Ֆրանսայի կամ Գերմանիա գոմե բացահայտորեն օգտագործվի ցեղասպանություն փարը։ Հակառակ, որ ավելի քան 50 տարի անցած է, Արեմադյան Հայաստանը այժմ ունի բարդավորություն և հանդիսավոր ցանկություն տեսնելու Ուրուգվայի թիվ 13.326-րդ օրենքի ցեվագերպման փոփոխությունը, որով հետև Արեմադյան Հայաստանի մեջ 1894-ին 1923 թվականներուն իրարահաչորդ թրքական կառավարություններու կողմէ կատարված գոտորածներն ու դեղահանության ալիքները ունեցած են ցեղասպանական փնույթ։ Վանալիջի Ախտամար գղզին խմելու ճուրով ապահովելու ուղղությամբ աշխատանքներ իրականացվին։ Ըստ աղբյուրին, Ախտամարի մեջ ուր գտնվի հայկական Սուրբ Խաչի եկեղեցին, զբոսաշրջության զարգացնելու նպատակով լիճի հատակով 4000 մետրանոց ճուրի խողովակ պիտի անցվի։ Գնշվի, որ նախագիծը 5 միլիոն լրա պիտի արժի։ Սուրյո ղեկավարությունը և ՄԳ-ի ականազերծման հարցերով գործակալությունը Դամասկոսի մեջ հուշակիրը ստորագրած են ազատագրված զարածքները ականազերծելու հարցով փոխհմբռման մասին։ Սուրյական կառավարության անունով հուշակիրը ստորագրած է փոխարդակին գործոս նախարար Ֆեյսալ Միքթաթը, իսկ միջազգային կառույցի կողմէ ՄԳ-ի ղեկավար Ագնես Մարգայուն։ Հանդիպման ընթացքին Միքթաթ ընդգծած է սուրյական բանակի և տաշնակից ուժերու գործադրած մեծ չանքերը ազատագրված տարածքները ականազերծելու գործով, խաղաղ բնակչությունը փրկելու համար։ Վերջինս ընդգծած է նաև, որ Սուրյան միջազգային հանրության աջակցության գարիք ունի։ Մարգայուի խոսքով, ՄԳ-ը սուրյո ղեկավարության հետ համատեղ վերլուծումներ իրականացնել է բնակեցված և առավել կարևոր շրջաններուն մեջ ականազերծման աշխատանքները սկսելու համար։ Եվրոմիությունը հաստատած է հուլիսի 6-ին Վիեննայի մեջ Իրանի և Իրանի միջուկային ծրագիրի հարցով ՄԳ-ի 5 միջնորդ պետություններու հանդիպումը արդակին գործոս նախարարներու մագարտակով։ Այսօր մասին ըստված է Եվրոմիության արդակին քաղաքական ծառայության հայտարարության մեջ։ Իրանին վերաբերող համաձայնագիրը դուրս եկած Ամերիկյան Միացյալ Նահանգները հանդիպման չէ հրավիրված։ Իրանին վերաբերող գործողություններու համատեղ համավարփակ նախագիծին ուղղությամբ համատեղ հանձնաժողովի հանդիպումը պիտի գայանա հուլիսի 6-ին Վիեննայի մեջ։ Հանդիպումը պիտի գայանա Եվրոմիության արդակին գործոս և անվտանգության քաղաքականության քերակույն ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոկերինիի նախագահությամբ։ Հանդիպման պիտի մասնակցին Չինաստանը, Ֆրանսան, Գերմանիան, Ռուսաստանը, Մեծ Բրիտանիան և Իրանը, ըստ փաստաթուղթով։ Սուրյական թերակաղակին մեջ զինյալները մեծ քանակությամբ տարբեր տեսակի և դրամաչափի դոնաներով զինամթերք և սարքավորումներ ցկած են։ Գնշվի, որ ահապեգիչներու թողած զենքը և զինամթերքը արդատրված են Միացյալ Նահանգներու և Հյուսիսատլանտյան դաշինքի այլ երկիրներու մեջ։ Աղբյուրը գհաղորդե, որ ծայրահեղական իսլամիստներու ցկած ավարը սպղացուցած է սուրյական բանակի զորամասերեն մեկ ռազմական շքերթի ամբողջ զարածքը։ Բացարձակապես անիրադեսական է սպասել, որ Իրանը կհերանա Սուրյայեն և գթաթրի իր թերը խաղալ է տարածաշրջանեն ներս։ Այսօր մասին հորդանանի արդակին գործոս նախարարին հետ բանակցություններեն հետո գայացած մամուլի ասուլին հայտարարած է Ռուսաստանի Թաշնության արդակին գործոս նախարարության ղեկավար Սերգեյ Լավրովը գփոխանցել Ռիա Նավաստին։ Անոր խոսքով Արեմադյան ԶԼՄ-ներուն մեջ Իրանի հարցը կքննարկվի չափազանց բարձեցված տեսակետով։ Մասնավորապես, ինչպես նշած է նախարարը, անփորձ ընթերցողներու և հերոստատի դողի համար գսվի, որ Իրանը պետք է դուրս գա Սուրյայեն և այդ ժամանակ ամեն ինչ դեղը գինա։
հասկանալի է, որ սա բացարձակապես անիրադեսական է եւ որ դարաձաշրջանին մեջ խնդիրներ լուծելը առանց անոր առանցքային թերակադարներուն, որոնց մեջ են Իրանը, Սաուդական Արաբիան, Հորդանանը, Եգիպտոսը եւ շատ ուրիշներ, չստացվեր ընդգծածել Լավրովը։ Այսօրվա համար նախադեպացած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք օրորը ստեղծագործությունը Հասմին Բաբյանի գադարումներեն։ Սահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության Բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։